Իսկ այսպես ինչա ստացվելու։ Ստացվելու հետևյալը։ Այսպես կոչված ռուսական ազդեցությունը մենք փոխարինելու ենք ադրբեջանական ազդեցությամբ։ Ռուսական դիկտատը մենք փոխարինելու ենք ադրբեջանական դիկտատով։ Եվ եթե այդպես է, ես հարց եմ տալիս։ Իսկ ով ասեց, որ ադրբեջանցիք պատրաստ են մեզանից ավելի փոքր գին վերցնել, քան ասենք անում էին դա ռուսները իրենց ազդեցության համար։ Ակնհայտ բան է, որ ադրբեջանցիք շատ ավելի շատ բան են ստանալու եւ պարտադրելու, շատ ավելի ծանր գին են դնելու մեր վրա, քան դնում էին ռուսները, որովհետեւ ի վերջո իրանք շահագրգիռ կողմ են։ Ռուսներին պետք չէ այսինքն թույլ Հայաստան։ Իսկ Ռուսաստանը պետք է օգտագործի իր բալանսավորող ազդեցությունը։ Այսինքն միգուցե հաշվի առնելով Ադրբեջանի այսօրվա հզորությունը մի քիչ ավելի հակված կլներ Ադրբեջանի կողմ զիջումներ անել, բայց մեծ հաշվով իր դերը բալանսավորման դեր կլներ։ Եվ այդ դեպքում այն գինը, որ դու վճարում ես, լինելու է շատ ավելի պակաս, քան երբ որ դու մտնում ես երկկողմանի հարաբերությունների մեջ եւ Ադրբեջանը բացարձակ ոչ մի զսպանակ, ոչ մի արգելանք չունի քեզ ճնշելու ավելի ծանր իրավիճակների մեջ։